răspunde minimum ca copitarani, ca zeci și tăzi, cu azeta, sveți facă niște vlad, sriu mechi, tânda sunt eu tu tare, ce o să vă rușu, nu aveți ce anace, nu ca angi masi, doamne, dar am aveți ce anace, minimum ca copitarani, așa ta ca zmea, se le căcam, dar chipa, cum sunt, dar eu sunt pe am afiliuse, tăzi, cu tăzi, cu azeta, sveți facă niște vlad, sriu mechi, tânda Իրևանի քաղաք պետարանիցով ուտեսպիտի վրնականձեր 400,000 դրամ ուտես պետական դուրքի հումար։ Հայցվորը ավտոմեքենան կայանել է, այսպես կոչեցալ կարմիր գծերի շրջանակներում, այսինքն վճարովի ավտոկանգառում, եւ ավելի ուշ է վճարել, քան 15 րոպեն, որը նախատեսված է վճարման համար Երևանի ավականով որոշմամբ, բայց ամեն դեպքում վճարել է եւ հետադարձ SMS հաղորդակցություն է ստացել, որ վճարումը ընդունված է, այնուհետեւ ուրեմն Երևանի քաղաքապետարանը որոշում է կայացրել վարորդին տուգանելու համար 5000 դրամի չափով սահմանված պետական տուրքը չվճարելու համար եւ կիրառել է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 124-7 հոդվածը վարորդը վերադասության կարգով բողոքարկել է Երևանի քաղաքապետարանին քաղաքապետին ներկայացրել է իր առարկությունները սակայն պատասխան Երևանի քաղաքապետարանի պատասխանատվության մեջ անտեսվել են այն իրավական դիրքորոշումների հիմնավորումները որը վարորդը հա հայցվորը ներկայացրել է եւ ամեն դեպքում որոշում է կայացվել վարորդին 5000 դրամ տուգանելու համար հայցվորը դիմել է դատարան եւ վստահության հայցադիմում նաեւ նշելով եւ որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 124-7 հոդվածը վերաբերում է միայն Թուրքի չվճարելուն այլ ոչ թե ուշացումով վճարելուն որովհետեւ մենք չունենք վստահության հա այսպեսի նորմ սանկցիա մի նույն օրվա ընթացքում հա ու մի քիչ ավելի 15 րոպեից ավելի ուշ վճարելու համար պատասխանատվություն սահմանող եւ դատարանը ինքը ըստեղության ընդունեց հայցվորի այդ դիրքորոշում եւ վճռի մեջ ըստեղության նշված է որ նման դեպքերի համար այդ նորմը իրավանորմը կիրառելի չէ այսինքն ինչ է ստացվում քաղաքապետարանի որոշումը ըստ որի վարորդները պետք է կարմիր գծերի համար վճարեն 15 րոպեի ընթացքում հակասում է օրենսդրությանը Ոչ դա չէ, ուղղակի հակասում է պատասխանատվության կիրառելու դեպքը, այսինքն մենք չունենք վիվորեսգրում նախատեսված նորմ, որը պատասխանատվությունը նախատեսում ավելի ուշ 15 րոպից ավելի ուշ վճարելու համար, եւ շատ դեպքերում, շատ ու շատ դեպքերում Երևանի քաղաքապետարանը նման դեպքերում վարորդների նկատմամբ կիրառում է այն հոդվածը վիվորեսգրքի, որը պատասխանատվությունը նախատեսում տուրքը չվճարելու համար։ Այնինչ վճարումը փաստացի կատարվում է ուղղակի 15 րոպեից ավելի ուշ։ Եվ այս պարագայում այդ նորմը, այդ հոդվածը վիվորենսգրքի ինքը կիրառելի չէ նման դեպքերի համար։ Ինքը կիրառել է մեն այն դեպքերի համար, եթե վարորդը չի վճարել, բայց ոչ ուշացումով վճարելու համար։ Իսկ ուշացումով վճարել ինչ նկատի ունեք, այսինքն որ դեպքում է դիտարկվում ուշացում։ Դե այսինքն դեպալ պարագայում մոտ 30-40 րոպե հետո է վարորդը վճարել։ Գումար ասենք, օբյեկտիվ պատճառներով եւ բազմաթիվ կարող են լինել իրավիճակներ, երբ որ ինչ-որ տեխնիկական հանգամանքներից ելնելով 15 րոպեվա ընթացքում անձը չկարողանա վճարել, բայց ասենք օրինակ մի փոքր 15 րոպեից մի փոքր անց վճարի այդ գումարը եւ ամեն դեպքում ինձ թվում է այստեղ այդքան էլ իրավաչափ չէ վարորդներին ենթարկել վարչական պատասխանատվության, որտեղ ամեն դեպքում պարտավորությունը կատարվում է, այսինքն պետական տուրքը անձը վճարումն է։ Հիմա ասենք ինքը չի խուսափում դրանից, հա, եւ ասած այդ գումարը տվյալ պարագայում Երևանի քաղաքապետարանը ստանում է։ Նույն դրամաբանությամբ կարող է հաջորդ օրը վճարել։ Նորից կհաշվի։ Այստեղ ինձ թվում է պետք է ինչ-որ օրենսդրական ձևով այդ խնդիրը լուծվի, ինչ-որ ձևով ճկունություն հաղորդվի նման դեպքերին, որտեղ որքան ես գիտեմ շատ են նման դեպքերը, երբ որ վարորդները տուգանվում են, մի մասը չիմացության արդյունքում կամ ուղղակի չի ուզում ընկնել դատական քաշքշուկների մեջ կամ վարչական քաշքշուկների մեջ, չի բողոքարկում գումարը վճարում է, մի մասը վճարում է անհարկի դատական համակարգն է նման կարգի գործերով, ուրեմն անաբերտվում եւ որքան ես գիտեմ բազմաթիվ դեպքեր կան որ համանման դեպքերում ոնց որ այս դեպքն է վարորդները դիմել են վարչական դատարան եւ շահել են բայց անիմաստ մենք դրանով ծանաբերվում ենք մեր դատական համակարգը եւ հորդորում եմ Երևանի քաղաքապետարանին վերանայել այդ իրավակարգավորումները եւ ավելի ճկուն մեխանիզմ նախատեսել
այդ վճարովի ավտոկայանատեղիների հետ կապված։